ai pativ ունեցող մոր քուրդու ինչ ես հասկանում, թե ինչ է նշանակում կոռուպցիայի դեմ պայքար, օբյեկտիվորեն հարց է առաջանում Արմեն Դանիելյան։ Արմեն Դանիելյանն իր էջում գրում է. «Տղամարդն ինչքան էլ լավ սուտ խոսի, կինը նրան միշտ էլ կգերազանցի»։ Ասում էր, թե Փչան Թոդորոսը հայտնի կատակերգությունից, ու նա բոլորովին էլ չէր սխալվում, ինչու, որովհետև հայ հասարակությանը հայտնի մորքուրը պատվավոր ստում է գերազանցելով բոլոր տղամարդկանց, թե բոլոր երեք նախագահների ժամանակ թալանված գումարները ինքն է վերադարձրել։ Հետգրություն. Ուստի միս պայի պատվից խոսելը, մորքուրն այն պետք է վաստակեր, իսկ մինչ վաստակելը պիտի այն ունենար, տակ շտո մորքուրը պետք է խոսի, ըստեյության պատիվ ունեցող մորքուր դու ընդհանրապես ինչ ես հասկանում, թե ինչ է նշանակում կոռուպցիայի դեմ պայքար, և հետո, եթե դու պնդում ես համառորեն, որ հետ ես վերադարձրել դաշնակցից ժամանակ թալանած փողերը և չես խորշում նրա հետ դաշինք կազմել և փրկել հայրենիքը, օբյեկտիվորեն հարց է առաջանում. Ումից, քո դաշնակցից, ուրեմն մեկ ընդ միշտ հիշիր, թե այս պետությունում իրականացվի իսկական կոռուպցիայի դեմ պայքար, ձեզանից կմնա ձեր կմախքները և ծակ շալվարները, տակ շտո դու մի զառանցի։ ԱՄՆ-ն ևս մի քանի 100 զինվոր կտեղակայի Եվրոպայում, Ռիա Նովոստի։ ԱՄՆ-ն մի քանի 100 զինվոր կտեղակայի Եվրոպայում, այս պահին մոտ 100,000 ամերիկացի զինծառայողներ գտնվում են Եվրոպայում և որոշում է կայացվել լրացուցիչ ևս 500 զինծառայող տեղակայելու մասին։ Այս մասին հայտնել է Պենտագոնը, փոխանցում է Ռիա Նովոստին։ Հանգստյան օրերին Պենտագոնի ղեկավարը հրամայել է մոտ 500 հավելյալ զորք տեղակայել Եվրոպայում, ճեպազրույցում ասել է գերատեսչության բարձրաստիճան պաշտոնյան։ Հիշեցնենք, որ փետրվարի 24-ի վաղարովոտյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ուղերձով, հայտնելով Դոնբասում հատուկ ռազմական օպերացիա սկսելու որոշման մասին։ Հանգամանքները մեզանից պահանջում են վճռական և անհապաղ գործողություններ։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները խնդրանքով դիմել են Ռուսաստանին, դրա հետ կապված որոշում եմ ընդունել հատուկ ռազմական գործողություն իրականացնել, հայտարարել է Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված հեռուստաուղերձում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ 5-7 ժամը 5:00-ից Երևանի ժամանակով 7:00-ից ՌԴԶ ինտենսիվ հարձակումներ է իրականացնում ուկրաինական ռազմական օբյեկտների և օդանավակայանների վրա։ Գերագույն ռադան Ուկրաինայում ռազմական դրություն է մտցրել, Ուկրաինայի ՆԳՆ-ն զոհերի և վիրավորների նախնական թիվ է հայտնում։ Ինչ մենք ստացել ենք ձեզանից, որ ասում եք բարելավի, իշխանության խնդիրն է բարելավի, 2016-ի հունվարի առաջարկը Կազանից լավը չէր, Կազանից վատն էր, շատ ավելի վատն է, որովհետև միջանկյալ կարգավիճակի հարցը այդտեղ չկար։ Դառնալով տարածքների, այսինքն ինչից սկսվեց երեկվա վեճը, այդ 75% Տիկին Ստամբուլյանի ասած 75%-ից սկսվեց վեճը։ Տեսեք դուք ինչ եք անում, դուք ներքին քաղաքական ձեր շահերի համար, ներքին լսարանի համար Արցախի վերահսկողության տակ գտնված ամբողջ տարածքը համարում եք մեկ իրավական միավոր, հաշվում եք, թե քանի քառակուսի կիլոմետր հող է կորացվել, ասում եք, տեսեք, 12,000, 11 կամ 12,000, մնաց 3,500-ի կարգի, 75%-ը կորավ, առանց այս դետալների մեջ մտնելու, որ են 7 շրջանը, ոչ ոք, երբեք, պան Հովանյան, պան Աբրամյան, Արցախի մաս միջազգային հանրությունը և Հայաստանի ղեկավարները այդ միջազգային հանրության այդ բանակցություններում չեն համարել Արցախի մաս, համարել են, ինչպես ասվում է առաջին կետում, Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածք, այս մեկ։ Նույն ինքը Սերժ Սարգսյանը, հիշում եք, ապրիլյան պատերազմից հետո, ասաց, հա, մենք ունեինք Արցախը շրջապատող այսքան քառակուսի կիլոմետր անվտանգության տարածք, կորցրել ենք 800 հեկտարը, որը եղավ այդ անվտանգության տարածքի, չեմ հիշում, 1%-ների, 0.5%-ների, հիմա թիվը չեմ հիշում, հիմա այն ժամանակ դա անվտանգության տարածք էր, մեր ժամանակ դարձավ Արցախի մաս, կողմնորոշվեք, հակադարձ էիք, պան Հովանյան, նախարար էիք, ասեք, քեզ ինչ ես ասում, ինչ անվտանգության տարածք, մեր Արցախի անբաժանելի մասն է, հա, կորցրել ենք, պատերազմ ա եղել, բայց ինչ ես ասում, որ անվտանգության տարածքը կորցրեցինք, անվտանգության տարածքը, հակադարձ էիք, ասեք, մեր հայրենիքի, չգիտեմ, 0.5%-ն են կորցրել, բայց չէ կարող այդպես ասել, դուք համոզված եմ, որ դուք տեղյակ եք սա մասին։ Դուք ասում եք ինձ երբեք ոչ մեկ նախագահ չի ասել, պետք է հետ քաշվել, հա, որովհետև որոշումը չի կայացվել, որովհետև այդ միջանկյալ կարգավիճակը չի տրվել Արցախին։ Եթե միջանկյալ կարգավիճակը բանում Կազանում տրվեր, բնականաբար հրամանը լինելու է շրջաններից դուրս գալ, չի տրվել, որոշումը չի կայացվել այն ժամանակ,
համաձայնությունը չի տրվել այն ժամանակ, համաձայնությունը չի տրվել մեր ժամանակ, երբեք չի եղել համաձայնություն առանց կարգավիճակի հող հանձնելուց հոսել։ Ու եղել այն, ինչ եղել է։ Ձեր ժամանակ կորեսված հողերը կորեսված են, մեր ժամանակը հանձնված են։ Ձեր ժամանակ ապրիլյան պատերազմի մեղավորը Ադրբեջանն է, մեր ժամանակվա պատերազմի մեղավորը մենք ենք, այդ ո՞նց է տենց լինում։ Ո՞վ է մեղավոր ապրիլյան պատերազմի համար։ Ո՞ն խղճին այն ապրիլյան պատերազմի զոհերը։ Ձեր։ Ոչ, Ադրբեջանի։ Սերժ Սարգսյանն է մեղավոր, որ պատերազմ սկսվեց ապրիլին։ Եթե օգտագործենք մեղավոր բառը, ոչ, որովհետև այն, ինչ ինքը արեց պատերազմի նախորդող շրջանում, մեղք չէր։ Ինքը փորձեց պաշտպանի Հայաստանի շահը, այն է, չընդունեց 16 թվականի հունվարին իրեն ներկայացված առաջարկը, ինչպես որ մենք չընդունեցինք այդ նույն առաջարկը ոչ շատ մեծ փոփոխություններով իրենից հետո։ Ես ուղղակի խնդրում եմ, ես ինձ թվում է մեր ժողովուրդն էլ է հոգնել այս խոսակցություններից, մենք էլ ենք արդեն հոգնել այս խոսակցություններից։ Ես խնդրում եմ, էլի ակնհայտ բաներ, ընդ որում փաստաթղթավորված, հասկանում եք, պարոն Աբրահամյան, ասում եք, պատմությունը մնում է, պատմությունը 16-ի հունվարի փաստաթուղթը պահելու է, չէ՞։ Ասենք հա լավ, հիմա եկանք, ասենք հա մի 1000 հոգու համակրանք շահեցինք այս ամբիոնից, մի 1000-ը կորցրեցինք, բայց այդ թուղթը մնալու է, չէ՞։ Դուք գիտեք, որ այդ թուղթը կա, ճիշտ է, դուք գիտեք, որ այդ եք մեզ թողել։ Ինչ եք ասում 18-ին ինչ-որ բան է փոխվել, 18-ին չի փոխվել, 16-ին է փոխվել, պրոցեսը սկսել է 14-ից, բյուրեղացել է 15-ի վերջին բան խոսակցությունների մակարդակով, 16-ի հունվարին թղթով դրվել է սեղանին, խոսակցություններ են եղել, շատ դժվար խոսակցություններ են եղել այդ ժամանակ, շատ դժվար որոշումներ են կայացվել այդ ժամանակ, որին հետևել է ասեցի ինչը։ Եվ վերջի վերջը պան Ռուբինյանի հարցը, ես նկատեմ, որ մնաց անպատասխան, 7 շրջանները ինչ են, Արցախի մաս են, թե չէ։ Ոչ թե Արցախի սահմանադրությամբ, ոչ, Արցախի սահմանադրությամբ գիտեմ, որ մաս են, այլ միջազգային հանրության և այդ միջազգային հանրության հետ խոսացող Հայաստանի նախորդ 3 ղեկավարների աչքերով։ Պարոն Աբրամյանը ոստեղ ասում է Ղուբատլինսկի ռայոններ մի ժամանակ, Զանգելանսկի ռայոններ, Լաչինսկի ռայոններ, ոչ թե մի ժամանակ, մինչև նոյեմբերի 9-ը, բայց ինչի է գրվել այնտեղ Ղուբատլինսկի ռայոն, Զանգելանսկի ռայոն ու Լաչինսկի ռայոն, որովհետև միջազգային հանրությունը, Ռուսաստանը, ԱՄՆ-ը, Ֆրանսիան, այդպես գիտեն այդ տարածքները, իրենք ականջալուք չեն պարոն Օհանյանի սրտի խոսքին, որ դա Սանասարի շրջանը, իրենք չեն ճանաչում այդպիսի տարածք, ժամանել գրել են Ղուբատլինսկի ռայոն, ու միշտ այդպես գրված եղել, Սերժ Սարգսյանը չի գնացել ջնջել, ասել ոչ, պիտի լինի Սանասար, ու սահմանն էլ պետք է լինի Կապանից 10 կիլոմետր հեռու, ոչ, նույն ձևա եղել սահմանը, բերել սեղել օրենքով ընդունել են, եկ, հա-հա, վարչա տարածքայինով։ Լավ, այսքանը, շնորհակալություն, չընդհատելու համար նաև։ Մենք ենք շնորհակալ։